Հերմինեն 29 տարեկան է, աշխատում է դաշտերում։ Եղբայրը մահացել է ավտովթարից։ Հերմինեն բաժանված է ու միայնակ է մեծացնում իր 6-ամյա տղային։ Ապրելու խնդիր, ծմերը ցուրտ, աշունը անձրևները տուն կլցվեր, դպես խառը։ Հետո անցած տարի ախպերս մահացավ ավտովթարից, լրիվ մենակ մնացինք։ Այն ժամանակ կաշխատ էի, որ ժամանակ առաջ։ Հետո առողջական խնդիրներ, ողնաշարից հետ խնդիրներ ունեմ, մի չեմ կրնատվյալ պահին աշխատի բուժման կարիք ունեմ։ Ես ընձիվատ կզգամ, որ արժանի ձևի երեխիս չեմ կրնապահել, ինչը նույնք արժանի է։ Ցանկացած ծնող իր երեխո համար ամենա լավը կպատկերացնե, ու խոսքի հերիք չէ ամենա լավը, ամենա չիչիլը չեմ կրնատա երեխին։ Պարզեք, կոտրվիմ, կնեղվիմ, ես ընձիկուլամ։ Հերմինեն ապրում է տնակում մայրիկի հետ, կոմունալ կենցաղային պայմանները վատ թար են, չկա սանհանգույց, տաք ջուր, գազ։ Տարբեր տեսակի սողուններ, տանմեջը, միջատներ, նույն խնդիրը, լողնալու կամ գոյուղի չունինք ընդարապես, դուրսը զուգարանկա, ջուրը պեչկի վրա դուրսը կվառենք, ամառը կտակցնենք, տեղ կլոնանք, իսկ ծմերն էլ ներսը տունը թաշտերի մեջ, հետո այդ ջուրը հետ կգրենք, դուրս կթափենք։ Զած մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ զվարդի մեր, որպես և մենք թողում մեր օձ պարտավանած։ Ֆլայ կազմակերպությունը ծանոթացավ ընտանիքի սոցիալական վիճակին և որոշում կայացրեց օգնել Հերմինեին ոտքի կանգնել, սնունդ, հագուստ, հիգիենայի պարագաներ։ Աջակցությունը բազմակողմանի է։ Ինչ բերեց Ֆլայը։ Ավտո։ Երեխան, որ հիվանդ էր եւ չէր գտնար, որ թեղերը ազնել էր ջան։ Ավասիկ թեղերը իրեն։ Մերսի շատ։ Առողջություն իրեն։ Մերսի։ Ուսամասում են բոլոր, չէ։ Հա, մերսի շատ։ Ուսամ էս թեղերը ամեն անգամ օգտագործե ու կլավանա։ Շատ մերսի։ Աբահովեցինք քեզի հիմա։ Եվ աս բոլոր օգնությունը եկավ հերավոր ամերիկաներեն մարդիկները, որ սիրդերմին հոգինին ձեր վրան է։ Մենք ուղագի իրենց սերը եկած ենք ամերիկային փոխանցելու ձեզի, Հերմին ջան։ Ես էլ իմ խորին շնորհակալություն եմ, սենց այդ ժպիտ է, իմ ամենալավ թրական էմոցիաներս հետ կուղարգեմ իրանց, աստված իրանց առողջություն տա, թող այնքան եղնին, որ ճիշտ է, չեմ ուզի, որ մեր ազգի մեջ այնպես մարդ եղնի, որ օգնության կարիք կզգա, բայց այդ մարդիկ, ովքեր որ կան, հուսով եմ ձեր կազմակերպությունը, այն բարի մարդիկ, այն թևեր տվող մարդիկ, որ կան, կօգնեն ու վերջում էլ օգնելու կարիք չի զգա արդեն։ Հերմինեն այսուհետ մտածելու է նոր աշխատանք գտնելու ու իր երեխային արժանավայել պահելու մասին։